Եկեք դիտարկենք, թե ինչ խաղաղություն է նա ուզում բերի։ Երկու ձևի խաղաղություն՝ թույլ ու ուժեղ։ Թույլ խաղաղությունը դա այն խաղաղությունն է, որ մենք մեր դուռը բացում ենք հակառակորդի ազգի ներկայացուցիչների առաջ։ Երբ որ մենք դուռը բացում ենք իրենց Հայաստան գալու առաջ, հարևան երկրի ղեկավարը բազմաթիվ անգամ ասել է, որ իրենք պետք է գան, որովհետև բոլոր պահանջները, էլ պահանջ չկա, որ ունենա ինքը։ Ինչ ուզել է, ստացել է, հիմա վերջի մի հատ նոր պահանջ է մտածել, որ այստեղ պետք է գան իր այն մարդիկ, ովքեր Գորիսում երբեք չեն ապրել, ասենց ասեմ։ Իմացաք ում մասին է խոսքը։ Ու գան սերմ դնեն Հայաստանում։ Դա թույլ խաղաղությունն է։ Խաղաղությունը լինելու է երկու դեպքում էլ։ Ուժեղ խաղաղությունը դա այն խաղաղությունն է, որի մենք հասելու ենք ուժեղ ձևի, այսինքն մեր դուռը փակ է լինելու, հարևանների հետ հավասարը հավասարի հետ պես ենք շփվելու։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Արմատ Մեդիա AM կայքում։